Այսօր ժամը 15-ից վերականգնվել է Ստեփանակերտի գազամատակարարումը, միաժամանակ դադարեցվել է շրջանների գազամատակարարումը, Արցախի տեղեկատվական շտաբից հայտնել են, որ որոշումը պայմանավորված է էներգետիկ համակարգի մեծ ծանրաբեռնվածությամբ։ Ստեփանակերտի գազալցակայանները կշարունակեն աշխատել։ Կառավարությունը գումար է հատկացրել Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով Հայաստանում Լեռնային Ղարաբաղի քաղաքացիներին կացություն տրամադրած կազմակերպություններին հյուրանոցային ծառայությունների դիմաց։ Նախատեսվում է նրանց փոխանցել 98.5 միլիոն դրամ։ 15 զինծառայողի մահվան պատճառ դարձած հրդեհի հետևանքով նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ձերբակալված սպա ԳԱ-ին մեղադրանք է առաջադրվել նրան կալանավորելու միջնորդություն ներկայացվել դատարան։ Այս մասին Factor TV-ին հայտնել է քնչական կոմիտեի խոսնակ Գոր Աբրահամյանը։ Զինվորական դատախազ Գրիգոր Էլիզբարյանը կայազորների դատախազներին կարգադրել է ուսումնասիրություն իրականացնել դիպային զորանոցի կառուցվածք չունեցող այն քաղաքացիական շենք-շինություններում և կացարաններում, որտեղ 2020 թվականին և 22-ին տեղի ունեցած մարտական գործողությունների հետևանքով տեղակայվել են զինվորական անձնակազմերը։ Վճռաբեկ դատարանը 3 բեկանել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի անմեղության կանխավարկածի խախտումն արձանագրող դատական ակտերը։ Դատարանը համարել է, որ Քոչարյանի անմեղության կանխավարկածի հարցով քննությունները իրավաչափ չեն եղել։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի ծառայողական ավտոմեքենան վթարի է ենթարկվել։ Կառույցից հայտնել են, որ Գրիգորյանը վթարի ժամանակ մեքենայում չի եղել, իսկ վարորդի ստուգումը ցույց է տվել, որ նա սթափ է եղել։ Հայաստանի քաղաքացիները Արաբական Միացյալ Էմիրություններ կայցելեն առանց մուտքի արտոնագրի։ Կառավարությունը հավանություն է տվել այդ մասին փաստաթղթին։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը ՆԱՏՕ-ի երկրների կողմից Ուկրաինայի զենքի տրամադրման հարցը մեկնաբանելիս հայտարարել է, որ Կրեմն արևմուտքին ընկալում է որպես ուկրաինական հակամարտության մեջ անմիջականորեն ներգրավված կողմ։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ շահագրգռված չէ Ռուսաստանի ղեկավարի հետ հանդիպման հարցում, ինչ որ բանակցությունների համար, քանի որ պատերազմ սկսելուց հետո Վլադիմիր Պուտինն իր համար ոչ ոք է։